Կոլումբիացի վեց դեռահասների վկայությունը երկրի և երկնքի մասին։ Հինգերորդ ականատեսի վկայությունը։ Երբ մենք իշնում էինք, ես ցավ էի զգում, և ինձ թվում էր, թե մեռել եմ։ Տեսածիցը սահավոր վախեցել էի, ես բացահայտում էի, որ այնտեղ հազարավոր մարդիկ կային, որոնք գոռում ու տնքում էին տառապանքներից, ամբողջովին խավար էր, բայց երբ դերը հայտնվեց, խավարը ցրվեց։ Մենք օգնություն և փրկություն աղերսող հազարավոր մարդկանց տեսանք, նրանք ձայն էին տալիս Հիսուսին, որ իրենց վերցնի այդտեղից։ Մենք ահավոր ցավ էինք զգում, քանի որ զգում էինք, որ Տերը շատ է տառապում նրանցից յուրաքանչյուրին տեսնելիս։ Շատերը տիրոջից խնդրում էին գոնե մեկ րոպեով կամ մեկ վայրկյանով դուրս բերել իրենը այդտեղից։ Տերը հարցնում էր. «Ինչու եք ուզում այդքան կարճ ժամանակով երկիր վերադառնալ»։ Նրանք ասում էին. «Մենք ուզում ենք փրկվել, ուզում ենք ապաշխարել և փրկվել»։ Բայց շատ ուշ էր. Բոլոր նրանք, ովքեր ինձ այսօր լսում են, միայն այստեղ կարող են ընտրել այն վայրը, որտեղ կանցկացնեն հավերժությունը։ Դուք կարող եք ընտրել կամ փրկության մշտական տեղը, կամ պատժի մշտական վայրը։ Մենք ավելի ներքև էինք իջնում, ես տեսնում էի, որ մեր քայլելու հարթությունը քանդված էր կրակից, հրաբխից և ցեխից։ Կրակը շատ խորքից էր բխում, որտեղից նաև անտանելի հոտ էր փչում։ Այդ ահավոր ձայներից ու զզվելի հոտից մենք մեզ լրիվ կոտրված էինք զգում։ Հեռվում մի տղամարդու տեսանք, որը գոտկատեղով եռացող ցեխի մեջ էր։ Նա ձեռքերը բարձացրեց, կաշին պոկվեց ոսկորներից և ընկավ ուղիղ ցեխի մեջ։ Մենք ավելի լուրջ սկսեցինք նայել այն ամենին, որոնք արհամարում էինք երկրի վրա, և որ ամենակարևորն է, մենք հենց երկրի վրա ենք ընտրում մեր հետագա ճանապարհը։ Հիսուսի ձեռքը բռնած, քայլում էինք և բացահայտում, որ դժողքում տարբեր վայրեր և տարբեր աստիճանի պատիժներ կան։ Հրեշներն անիծում էին նրանց ասելով. «Անիծյալ լինես, անպիտան, փառաբանիր Սատանային և ծառայիր նրան այնպես, ինչպես երկրի վրա է իր ծառայում»։ Հոգիներն անդիմադրելի չարչարանքների էին ենթարկվում։ Որդերի կողմից և կիսլատայի նման կրակն էլ վառում էր նրանց մարմինները։ Մենք տեսանք երկու մարդու, որոնց ձեռքին դաշույններ կային, և դրանցով իրար էին հարվածում։ Նրանք միմյանց ասում էին. «Դու անիծյալ անպիտանի մեկն ես, քո պատճառով եմ ես այստեղ. Դու նպաստեցիր, որ ես այստեղ ընկնեմ. Դու կործանեցիր, ինձ թույլ չտվեցիր ճշմարտությունն իմանալ. Թույլ չտվեցիր տիրոջն ընդունել»։ Շատ անգամ հնարավորություն ունեցա, բայց թույլ չտվեցիր նրան ընդունել. ահա թե ինչու եմ տառապում զոր ու գիշեր»։ Տեսելքի միջոցով Աստված ցույց տվեց նրանց երկրային կյանքը։ Նրանց միջև վեճ էր ծագել, որը հասել էր ծեծկրտուքի։ Նրանք այդ ժամանակ հարբած էին, նրանցից մեկը վերցրեց կոտրված շիշը, իսկ մյուսը դանակը։ Նրանք կռվեցին այնքան ժամանակ, մինչև երկուսն էլ մահացու հարվածներ ստացան, ինչից էլ մահացան։ Այդ երկու տղամարդիկ դժողքում ստիպված էին անընդմեջ կրկնել այդ սցենարը։ Դրա հետ միաժամանակ նրանց տանջում էր նաև հիշողությունը։ Նրանք շատ մտերիմ ընկերներ էին, համարյա եղբայրներ, անգամ սիրում էին միմյանց։ «Ես այսօր ձեզ կասեմ, որ իսկական ընկերը Հիսուս Քրիստոսն է Նազարեթից. Նա իսկական և հավատարիմ ընկեր է և միշտ մեզ հետ է»։ Մենք շարունակեցինք քայլել և տեսանք վանդակում մի կնոջ, որը սողում էր ցեխի միջով, մազերն ամբողջովին ցեխոտ էին։ Իսկ վանդակում հսկայական օձ կար, որը մոտեցավ կնոջը, փաթաթվեց նրան և մտավ մարմնի մեջ։ Այդ կինը ստիպված էր սեռական հարաբերություն ունենալ օձի հետ։ Այս վայրում բոլոր կանայք և տղամարդիկ դատապարտված էին հենց այս պատժին։ Նրանք պիտի կենակցեին 15 սանտիմետր երկարությամբ փշեր ունեցող օձերի հետ, որոնք ամեն անգամ քանդում էին նրանց մարմինները։ Այդ կինը կանչելով տիրոջը խնդրում էր դադարեցնել այդ։ Նա չէր ուզում այլևս տառապել։ «Կանգնեցրու սա, ես այլևս չեմ անի, խնդրում եմ, դադարեցրու»՝ աղաչում էր նա։ «Մենք ջանում էինք փակել մեր ականջները, որ չլսեինք նրա ճիչերը», սակայն անօգուտ։ Տիրոջը խնդրեցինք ասելով. «Տեր, այլևս չենք ուզում տեսնել և լսել այս ամենը»՝ Տերը պատասխանեց. «Սա անհրաժեշտ է, որ դուք տեսնեք և պատմեք ուրիշներին, քանի որ մարդիկ ազատ չեն. նրանք արհամարում են իմ փրկությունը և փրկության ճիշտ ճանապարհը»։ Մի փոքր գնալով տեսանք մի հսկայական լիճ և հազարավոր մարդկանց,
որոնք լճի կրակների մեջ էին։ Նրանք թափահարում էին ձեռքերը և փրկություն աղերսում։ Այնտեղ շատ հրեշներ կային, որոնք թրչում էին լճի վրայով, ծաղրում նրանց և անիծում։ «Դու անիծյալի մեկն ես, և հիմա դու պարտավոր ես երկրպագել սատանային, փառաբանիր նրան, փառաբանիր այնպես, ինչպես երկրի վրա»։ Այնտեղ հազարավոր մարդիկ կային, իսկ մենք այնպես էինք վախեցել, հնարավոր չէ պատմել։ Մենք զգում էինք, որ եթե բաց թողնենք տիրոջ ձեռքը, կարող էինք հավերժ մնալ այդ վայրում։ Մենք վախեցել էինք նաև մեր զգացողություններից։ Շուտով տեսանք մի տղամարդու, որ նահավոր տառապանքի մեջ էր, երկու հրեշներ տանջում էին նրան։ Նրանք մտրակում էին այնպես, որ այն մտնում էր նրա մարմնի մեջ։ Տերն ասաց, որ նա այդպես տառապում էր, նաև երկրի վրա թողած իր ընտանիքի համար։ Այդ մարդը չէր ուզում, որ իր ընտանիքը ևս հայտնվի այդտեղ։ Նա մտահոգվում էր, որովհետև երբեք նրանց չէր պատմել նրանց փրկության մասին։ Խիղճը տանջում էր նրան, որովհետև հիշում էր, որ մի անգամ փրկության հնարավորություն է ունեցել։ Նա կարող էր պատմել ընտանիքին փրկության մասին, բայց նա խնդրել էր արհամարել այն, իսկ այժմ անհանգստանում էր կնոջ և երեխաների համար։ Տանջանքները շարունակվում էին, հրեշները կտրում էին ձեռքերը և գլորում փոսի մեջ։ Իսկ կաշին տաքությունից անջատվում էր ոսկորներից։ Այդ մարդը գալարվում էր որդի նման, դես ու դեն նետվում, հետո օձի նման սողում, ճանալով հեռանալ այդտեղից։ Բայց ամեն անգամ, երբ առաջ էր շարժվում, հրեշները նրան էլ ավելի խորն էին գցում։ Հետո մի այլ վայրում տեսանք հրեշների մի ողջ կույտ, ինչ-որ բան գրավեց իմ ուշադրությունը, և նկատեցի, որ հրեշներից մեկը մի թևանի էր։ Ես այդ մասին հարցրի տիրոջը, և նա պատասխանեց. «Այդ հրեշը երկիր էր ուղարկված հատուկ նպատակով, այս չկատարեց իր առաջադրանքը»։ Եվ նա դժող քշվեց տիրոջ ծառաների կողմից։ Դրանից հետո եկավ սատանան և նրան պատժելու համար կտրեց մի թևը։ Ովքեր լսում են հիմա իմ այս խոսքերը, թող իմանան, որ այս վկայությունը ոչ թե դատելու համար է, այլ փրկության, որ դուք կարողանաք ձեզ ստուգել և տեսնել ձեր սրտերի վիճակը տիրոջ առջև։ Հենց հիմա բացեք ձեր սրտերը, նրա առջև և ապաշխարեցեք ձեր մեղքերի համար, որ եթե Աստված հենց հիմա գալու լինի, կարողանաք գնալ նրա հետ և ոչ թե ընկնեք հավերժ տանջանքի, մտրակի և սուրատամների ձեռքերը։ Այնտեղ դուք իրոք կհասկանաք, թե ինչու Հիսուսը այդքան թանկ վճարեց, երբ մահացավ խաչի վրա։ Մենք դժողքում հազարավոր մարդկանց տեսանք, երկրի վրա նրանց կյանքը լի էր մեղքերով, բայց երբեք չէին մտածում, որ իրենք մեղավոր են։ Սիրելիներս, փորձեք ձեզ, մի մտածեք, որ գողությունը, սուտը և սնապարությունը մեղքեր չեն, Աստծո առջև դրանք բոլորը մահացու մեղքեր են»։